Ապրանքային նշանը հանրահայտ ճանաչելու համար ցանկացած շահագրգիռ անձ կարող է դիմում ներկայացնել բողոքարկման խորհուրդ։ Դիմումը պետք է վերաբերի միայն մեկ ապրանքային նշանի։ Բողոքարկման խորհուրդ ներկայացվող դիմումը պետք է պարունակի ապրանքային նշանի վերարտադրությունը և նկարագրությունը, ինչպես նաև թվականը, և բանից հայտարկվում է ապրանքային նշանը հանրահայտ ճանաչել։ Բողոքարկման խորհուրդ ներկայացվող դիմումին կցվում են ապրանքային նշանի իրավատիրոջ կամ օգտագործողի վերաբերյալ տեղեկատվություններ պարունակող փաստաթղթեր, ապրանքների կամ ծառայությունների ցանկը, որոնց նկատմամբ օգտագործվում է ապրանքային նշանը, փաստաթղթեր, որոնք վկայում են համապատասխան անձանց շրջանակում ապրանքային նշանի հայտնվելու մակարդակի մասին, ապրանքային նշանի օգտագործման սկիզբն ու ժամանակահատվածը վկայող փաստաթղթեր, Հայաստանի Հանրապետությունում ապրանքային նշանի օգտագործման աշխարհագրական տարածքի մասին տեղեկատվություն պարունակող փաստաթղթեր, օրենքով սահմանված պետական դուրքի վճարման անդորագիր։ Ապրանքային նշանը Հայաստանի Հանրապետությունում հանրահայտ ճանաչելու մասին դիմումը բողոքարկման խորհուրդը քննարկում և համապատասխան որոշում է կայացնում դիմումը ստանալու օրվանից հետո 2 ամսյա ժամկետում։ Ապրանքային նշանը Հայաստանի Հանրապետությունում հանրահայտ ճանաչվելու որոշման հիման վրա պետական լիազոր մարմինը 1 ամսյա ժամկետում համապատասխան գրառում է կատարում հանրահայտ ապրանքային նշանների տվյալների բազայում։ Դրա իրավատիրոջը հանձնում է հանրահայտ ապրանքային նշանի վկայագիրը և ապրանքային նշանը հանրահայտ ճանաչվելու մասին տեղեկատվությունը հրապարակում արդյունաբերական սեփականություն անբաժանմամբ պաշտոնական տեղեկագրում։